Պարոն Փաշինյան, քաղաքացիական պայմանագիր կուսակցության նախընտրական ծրագրում նշված է, որ մինչև 2031 թվականը ՓՄԶ-ի մասնաբաժինը ՀՆԱ-ում պետք է հասցնել 40%-ի։ Կհուշեք, ինչպես է դա արվել, միգուցե կան ծրագրեր կամ միգուցե հարկային արտոնություններ են նախատեսվում։ Այստեղ ուղղակի այս կոնտեքստում հիշեցնեմ, որ ֆինանսական իշխանությունները բազմիցս նշել են, որ Հայաստանը պետք է հրաժարվի արտոնյալ հարկային համակարգերից, ինչպիսին է դարձել շրջանառության հարկը։ Իսկ մենք գիտենք, որ շրջանառության հարկից ամենաշատը օգտվում են հենց ՓՄԶ սուբյեկտները։ Դուք էլ բազմիցս նշել եք, որ Հայաստանը պետք է աստիճանաբար գնա շրջհարկից հրաժարվելուն։ Նշում եք, որ չի կարող մի երկում լինել երկու զուգահեռ համակարգեր, շրջհարկ եւ հարկային ընդհանուր համակարգ, ես ամեն ինչը խեղաթյուրումը տնտեսության զարգացման այդ գաղափարը ընդհանուր։ Խոսում եք նաև նոր հարկային օրենսգիր ունենալու անհրաժեշտության մասին։ Ինձ հետաքրքրում է, ինչպես է ապահովելու 40%-ը ՓՄԶ-ի ՀՆԱ-ում, արդյոք կունենանք մինչև 31 թվականը նոր հարկային օրենսգիր եւ կհրաժարվի արդյոք Հայաստանը շրջհարկից։ Շնորհակալություն։ Նախ ուզում եմ հիշեցնել, որ միկրոբիզնեսի հասկացությունը մենք ենք ներդրել Հայաստանի Հանրապետությունում եւ մենք նաեւ մտադիր ենք միկրոբիզնեսի շեմը էականորեն բարձրացնել, որպեսզի մենք եվրոպական ստանդարտին համապատասխան, իմիջիալոց նաև այն պատճառով, որ մենք տարեկան 24 միլիոն դրամն ենք համարել միկրոբիզնեսի շեմ, բայց այնուամենայնիվ այս ընթացքում գնաճ է տեղի ունեցել որոշակի եւ այլն, որոնք այդ շեմի վրա ազդել են։ Եվ մենք օբյեկտիվ անհրաժեշտություն կա, որպեսզի մենք միկրոբիզնեսի շեմը բարձրացնենք, եւ ես կարող եմ ասել, որ միկրոբիզնեսի շեմը մենք առնվազն կկրկնապատկենք, այսինքն 24 միլիոնա 50 միլիոն կդարձնենք միկրոբիզնեսի շեմը եւ դրանով մի հսկայական սեգմենտի հարցը դուրս կգա եւ շրջանառության հարկի համակարգն էլ, այո, ես կարծում եմ, որ ինքը չի նպաստում բիզնեսի խոշորացմանը եւ բիզնեսի հաջողությանը եւ ավելին, այդ թվում գյուղատնտեսության ոլորտում մենք ավելացված արժեքի հարկի հետ կապված խնդիրներ ունենք, որ գործող հարկային համակարգի եւ շրջանառության հարկի եւ ավելացված արժեքի հարկի համակարգի պարագայում մենք չենք կարողանում ապահովել, որպեսզի մթերքը գյուղից ուղիղ մտնի խանութ, ուղիղ մտնի սուպերմարկետ եւ այնպես է ստացվում, որ մարդիկ ստիպված են այսպես շատ բարդ գործողություններ անել կամ հրաժարվել այդ գործողություններից եւ ստվերում գործել, ինչը խնդիր է մեզ համար, եւ մենք պետք է այստեղ էլ ճկունություն ցուցաբերենք եւ այո, պետք է շրջանառության հարկի փոխարեն ավելացված արժեքի հարկի համակարգով աշխատենք, բայց պետք է նաեւ տարբերակված ավելացված արժեքի համակարգ գործի, այսինքն օրինակ, մասնավորապես ավելացված արժեքի հարկը գյուղմթերքի պարագայում լինի 0, որպեսզի նախ մի կողմից դա հնարավոր լինի, որ մարդիկ բերեն եւ վաճառեն, այսինքն ոչ թե վաճառեն, այլ մատակարարեն ռեստորաններին, ցանցերին եւ այլն եւ այդպես շարունակ, եւ մենք ուրիշ համակարգեր էլ կմտածենք, որպեսզի հարկային բեռը էականորեն եւ ընդհանրապես չավելանա, այլ ավելանա ոչ ստվերային տնտեսությունը եւ հարկային վճարումները ավելանան ստվերի կրճատման հաշվին, բայց դա իր հերթին կնշանակի, որ մարդկանց եկամուտներն են ավելանում։ Ես ուզում եմ ընդհանրապես մեր ոչ միայն փոքր, այլև մյուս բիզնեսների ուշադրությունը հրավիրել այն փաստի վրա, ինչ փաստի վրա, ինչի մասին ես խոսեցի կառավարության նիստում։ Մենք հունվար-ապրիլին զբոսաշրջության 34% աճ ունենք։ Մենք հասկանում ենք սա ինչ թիվ է։ 34% աճ։ Սա նշանակում է, որ միլիարդներ լրացուցիչ հոսում են Հայաստանի Հանրապետություն։ Եվ մենք ինչպես ենք ձեր հարցին ուղիղ պատասխանելով, մենք մարդկանց ուղեկցելու ենք, օգնելու ենք, որպեսզի իրենց բիզնեսների արդյունավետությունը բարձրացնելու եւ իրենց կառավարումը լավարկելու եւ իրենց թվային եւ ոչ միայն թվային գործիքներին տիրապետելու միջոցով այդ միլիարդավոր դոլարների եւ տասնյակ միլիարդավոր
դրամների հոսքերից ավելի մեծ գնալով ավելի մեծ մասնաբաժին ունենան, խոսքը փոքր եւ միջին բիզնեսի մասին է։ Էսա մեր մենք կրկնապատկում ենք շրջանառության հարկը եւ մտցնում ենք եւ այո հրաժարվում ենք շրջանառության հարկից, ես կրկնապատկել առնվազն կկրկնապատկենք միկրո ձեռնարկատիրության շեմը, որովհետեւ դա լրացուցիչ հաշվարկների եւ կունենանք ավելացված արժեքի հարկ։ Այսինքն այս տարբերակում տասնյակ հազարավոր փոքր եւ միջին ձեռնարկատերեր, ովքեր միջև հիմա աշխատում են շրջանառության հարկով, կաշխատեն միկրոբիզնեսի տրամաբանության մեջ։ Իսկ նրանք, ովքեր հատուկ իրենց շրջանառությունը կրճատում են, որ մնան շրջանառության հարկի շրջանակներում, մենք նրանց էլ կաջակցենք, որպեսզի իրենք ավելի շատ փող աշխատեն եւ ավելի շատ հարկեր վճարեն, որպեսզի մենք այդ ավելի շատ վճարված հարկերով ավելի լավ ենթակառուցվածքներ, այդ թվում կրթական ստեղծենք, որպեսզի իրանք ավելի շատ փող աշխատեն եւ ավելի շատ հարկեր վճարեն, որպեսզի մենք իրենց հաջողության համար ավելի շատ ներդրումներ կարողանանք անել, ու այսպես շարունակ։ Եվ սա է ըստ էության պետությունը պետք է ուժեղացնի մարդուն, մարդը պետք է ուժեղացնի պետությանը գաղափարական թեզի գործնական իրականացում։